Պարոն Փաշինյան, ուզում եմ անդրադառնալ վերջերս հրապարակված Հաշվեքննիչ պալատի զեկույցին, որը 266 էջանոց զեկույց է եւ նաեւ դա ուղարկվել է դատախազությանը, այն վերաբերվում է 2019 թվականի հունվարի 1-ից դեկտեմբերի 31-ը սոցիալնախարարությունում հայտնաբերված փաստերին։ Մի քանի փաստ զեկույցը շատ մեծ է, մի քանի փաստ ուզում եմ ուղղակի նշեմ, որպեսզի հասկանալ լինի, թե ինչ է տեղի ունեցել։ Օրինակ 19 թվականի օգոստոսի 10-ին մահացել է քաղաքացի, որը մահից 2 անց պրոտեզավորվել է եւ նաեւ դիմում է գրել, նման փաստերն արձանագրվել, լսողական սարքեր եւ հաշմանդամային սալլակներ են ձեռք բերվել պետական ծրագրում ծրագրերով եւ հայտնաբերվել է, որ 67 շահառուներ երկրում չեն եղել եւ դրանցից 40-ը մինչեւ 19 թվականը լքած են եղել Հայաստանի Հանրապետությունը։ Նույն ծրագրով պարզվել է, որ սրունքի պրոթեզավորման վճարները 59,000 դրամով ավել են եղել, քան նախատեսված է եղել մրցութային ծրագրով եւ կնքված պայմանագրում։ Օրինակ, անեթովանների համար նախատեսված ծախսերը 22,000-ով ավել է անձ է սպասարկվել, որը 16 միլիոն դրամից ավել գեյացախս է եղել։ Եղել են դեպքեր, եւ պարզվել է, որ տուն ինտերնատի 11 բնակիչների անուններով կատարվել են անշարժ գույքի գործարքներ, որոնցից 10-ը առանց խնամակալի մասնակցության եղել է օրենքի խախտումներ։ Եղել են դեպքեր, օրինակ 16 թվականին տուն ինտերնատում բնակվող շահառուն, որը տնօրենի գրավոր պարզաբանմամբ չի լքել տուն ինտերնատը, սակայն 19 թվականի մայիսի 2-ին և 20 թվականի օգոստոսի 15-ին գործարքներ է կնքել կադաստրի կոմիտեում և արդյունքում վաճառել է իր անշարժ գույքը։ Եղել է նաև, որ 19 թվականի փետրվարի 6-ին մահացել է քաղաքացին, սակայն մահից հետո ժառանգություն է ձևակերպվել և նորից կադաստրում գործարքներ են կատարվել։ Եղել են փաստեր, որ 7-ից 18 տարեկան անչափահաս երեխաների համար են չարաշահումներ եղել։ Հիմա ուզում դուք մեկնաբանեք, ասենք, այսքան ժամանակ մենք 10 վայրկյան, այսքան ժամանակ մենք ոնց որ տեսնել էինք, որ դուք ընդունել էիք այդ սուպեր վարչապետական մոտեցումը, դա ձեր համար ընդունելի է, բայց կներեք, անհասկանալի, ասենք, ձեր գեհատաշտությունում, ձեր թիմակիցը ղեկավարել է այդ կառույցը եւ իր օրոք, ոնց որ ինքը լոյալ է եղել նաեւ թալանչիական կոստյումին, կոռումպացված կոստյումին, ասենք, ինչպես կմեկնաբանեք, ոնց հասկանանք այս ամենը, այս զեկույցը եղել է ձեր իշխանության օրոք։ Ես խնդրում եմ ավարտեք, հա։ Հարցին կպատասխանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյան, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Եղազյան, հարցի համար։ Ես ասեմ, որ ողջունում եմ Հաշվեքննիչ պալատի բոլոր բացահայտումները, դուք իրավացիորեն նշեցիք, որ ուղարկվել է դատախազություն, դատախազությունը իրավապահ մարմինները պետք է պատշաճ ձևով քննեն բոլոր դեպքերը, եվ այդ բոլոր դեպքերը բոլոր մեղավորներին պատասխանատվության ենթարկեն, բայց ուղղակի հանուն արդարամտության ուզում եմ հետևյալը ընդգծել, որ օրինակ ես տեղյակ եմ, որ վերջերս էլ մի քրեական գործ էր հարուցվել այն փաստի առիթով, թե ինչպես Երևանի ավագանու ընդդիմադիր խմբակցության ուրեմն պատկանող ավտոմեքենայի հետ կապված չարաշահումներ էին տեղի ունեցել, աշխատավարձներ էին դուրս գրվել տարբեր մարդկանց վրա, և նաև մամուլում հրապարակումներ եղան, թե ինչպես մի ընդդիմադիր խմբակցության ղեկավար պետական բյուջեից, որպես Երևանում բնակարան չունեցող պատգամավոր ազգային ժողովից գումարներ էր ստացել և ըստ էության իր ընտանիքին պատկանող բնակարանի հիպոտեկային վարկներ փակել։ Ես ցավում եմ, որ մեր իրավապահ մարմինները երբեմն անտեղի ներողամտություն են ցուցաբերում որոշ իրավախախտերի նկատմամբ, և երևի թե ես համաձայն եմ ձեզ հետ, կոռուպցիա և չարաշահումների բոլոր դեպքերը պետք է պատշաճ ձևով քննեն, իսկ ձեր նշած դեպքերը ես էլ եմ ասում, ողջունում եմ Հաշվեքննիչ պալատի բացահայտումները, և հույս ունեմ, որ դուք էլ կհետևեք, որ արվի պատշաճ քննություն և բոլոր մեղավորները ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Արձագանք։ Ակալություն, նախ որպես արձագանք ասեմ, որ դուք նշեցիք այդ վարորդի հետ կապված դեպքը, դա կարծում եմ եւ այդտեղ եղել է նաեւ քաղաքական մոտիվներ, և չեմ կարծում, որ ճիշտ է ձեր կողմից զուգահեռներ տանել, օրինակ ինչ-որ
10-20 000 դրամի ինչ-որ պատմությունը, որ ասենք ուղղակի անտրամաբանական է, այնտեղ փաստեր չկան, միլիոնավոր դոլարների ձեր կառույցի ղեկավարա, ձեր թիմակցի կողմից, որը փաստերով արձանագրված է, և կարծում եմ այս քաղաքական ենթատեքստով գործերը պետք չէ կապել կոռումպացված համակարգի հետ, որը գլխավորել է, ես կրկնում եմ, ձեր թիմակիցը, ձեր կուսակցության անդամը, և դա եղել է, որ այդեղ նախկիններ չկան, դա եղել է 19 թվականին, և այդ ժամանակատարում ամբողջովին դուք եք գրում այդ պատասխանատվությունը, այդեղ նախկիններ կամ ինչ-որ այլ բաներ չկան, դա եղել է ձեր օրոք։ Եղազարյան, խնդրում եմ ուշադիր նայեք ինձ, իմ կողմից նշանակված երկու պաշտոնյա արդեն տարի ու կես բանտում են հատկատ վերցնելու, կաշարկ վերցնելու մեղադրանքով։ Երկու տարի, ինչքան, մեկ ու կես տարի բանտում են։ Մեր կուսակցության անդամ, իմ քաղաքական մերձավոր և իմ կողմից նշանակված մարդ։ Ասենք այդ հարցը, ասենք ինչ նկատի ունեք, Այդ ինչ-որ նկատի ունեք, դուք չեք կարող նկատի ունենալ ու որևէ մեկը չի կարող նկատի ունենալ։ Ես մեկը տենց լավ արտահայտություն կարուսեր են, զարուբից է սիբյան անասու, շնորակալություն։